Ոշադրության կենտրոնում արժեքներն են։ Պատերազմի ընթացքում յուրահատուկ վիճակեր ծնվեց, թեսփյուր խումթեղairenikում ազգը իմ կյանքի ընթացքում ես երբևէ չեմ տեսնի նման մի ապանություն, ազգը միաբանված էր, մեկ ընդհանուր նպատակի, մեկ ընդհանուր արժեքի շուրջ, որը հաղթանակներ, որը հայրենիքներ հարտության հետևանքը սակայն ուրիշ մթնոլորտ ստեղծեց։ Երկիրը եւ սփյուրքը բաժանվեցին, այսինքան ոչ թե հայրենիք եւ սուրք, այլ հայրենիքի մեջ ժողովուրդը, սփյուրքի մեջ ժողովուրդը ազգը բաժանվեց։ Անցած հարցման ընթացքում խոսում ենք ներքին բաժանությունների մասին եւ այսօր ուզում ենք խոսենք արժեկների մասին, որովհետեւ կարծես այս, այս արժեքները որ միաբանում էին մեզ պայքարի ընթացքում մեկ էլ այսպես մի ակնթարթում անհայտացան արժեքները ի՞նչ են նախ փորձենք հասկանալ արժեքները որովհետև գիտենք որ այսօր ամեն ինչ շատ հարաբերական է կան բարձր արժեքներ, ցածր արժեքներ, կան արևմտյան արժեքներ, հոկեյոր արժեքներ մարքային արժեքներ, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Նախ ի՞նչ է ազգային արժեքներ, որ ուզում նայվ այստեղ մասնակի օրենք shell-ը, որով դրա մասին կուզենք ուզենք խոսենք, որովհետեւ ազգային եւ ընդհանուր արժեքի տարբերությունը որն է, որ պետք է փորձենք հասկանալ։ Եվ այս պիսով նախ փորձենք հասկանալ արժեք ասելով ի՞նչ ի նկատի ունենք դրան։ Ես նախ բਾਰੇ բոլորիդ արժեքները իսկապես արժի դրանց մասին խոսել, եթե իհարկե բոլորսով մեր մտքերի մեջ ունենք նույն արժեքները։ Ահա։ Ես ընդհանրապես արժեք հասկան ասելով, ես առաջիներտին հասկանում եմ իմ կյանքի իբրև արժեք ինդիկտորված աստոկոգմից, որ ես այդ կյանքը արժեվորելով պիտի ծաղկեցնեմ։ Եթե ես ճարժավորեմ իմ կյանքը, ուրեմն իմ կյանքը արժեք չունեցա սպասեմ համարում։ Եվ դրա համար իբրև հոգևորական այս տարիների իմ փորձառությունից ելնելով ես հասկանում եմ, որ մեր Տերը Փրկի Հիսուս եկավ այս աշխար՝ բերելով իր արժեքները, այդ կյանքը արժեվորելու արժեքները, որովհետև մենք կարողանանք մեր կյանքը այդ արժեքներով իսկապես արժեքավոր դարձնել եւ ապրել հետ կཐողելով այդ կյանքի մեջ։ mm -hmm. Եթե Մենք միայն էսպես պարզ արժեքներից պիտի խոսենք, բայց չկատարենք այդ բոլորը, քանշանակի արժեք չկա մեր կյանքի մեջ։ Մենք մեր կյանքի ինչով ենք արժևորում։ Այսօր դժբախտաբար ապրում ենք մի ժամանակաշրջանում, որտեղ արժեք հասկացողությունը հարաբերական է դարձել։ Ամեն մարդ ինչպես ուզում ա, ինք է, ինքը այդտենց արժևորում իր կյանքը, բայց իրականությունը սրած ճշմարտությունն ու ուր է, որ մենք պիտի արժևորենք մեր քյանքը մեր ապրելով ինձ համար տարիների Իմ Ոսման տարիներից սկսած հոգևոր ժամանին եղել է Վարտանան ցերուսამართը, Վասն Հիսուսի, Վասն հայրենաց։ Իմ քյանքը ես արժեւորելում էս Երկուսին իմ ծառայությունը վերելով։ Եթե ես չեմ կարողանում էս Երկուսը տեղավորել իմ քյանքի մեջ, կնշանակի իմ քյանքը արժը զերկվում է այսօր դժբախտաբար այդ գիտակցությունը չկա մարդկանց մոտ ես չափազանցություն չլինի բայց այսօր երբ որ բոլորը խոսում են partությունից ես չեմ ընդունում դա իբրև partություն որովհետեւ վարտանան հերոսამართնել պատերազմեր որտեղ part տվեցինք բարձ բարերով ասված չէ ով գիտե ինչեր եղան մեր ազգի հետ այդ 60000 զորքը կոտորը վերջացավ բարսիկների, չգիտեմ, քանի 100000-անոց զորքի դիմաց, բայց ոչ մեկը չտխրեց։ Եղիշե պատմի հերոսապատ մարտը նկարագրեց եւ այնպիսի բարրերով նկարագրեց, որ ինչեւ այսօր մեր ոգին են բարձրացնում, արժեք են տալիս հայրենասիրության մեջ, հավատքի մեջ, բայց մենք այսօր տղաներ կան, որ այո, զոհվել են Ես գնուխ եմ խոնարում այդ բոլոր զոհվածների հիշատակին, բայց նաև մարդ զինորներ եղան, որ վերադարձան, չէ՞, այդ պայքարից հաղթող վերադարձան։ Հիմա, չասենք, բախտը բերեց, որ չզոհվեց եւ ո՞վ, բայց կրվեց մինչե վերջ եւ վերադարձավ։ Մենք միթե իրավունք ունենք մեր ազգը իրենց շատ այսպես ողորմ զեվերով ասած հաղթական դիմավորեր էս։ Երիտասարդներին ցույց տալ որ Ձեր կատարած իսկապես այդ նվիրումը, այդ կռիվը, այդ պատերազմը, այդ զոհողությունը արժեք է, որ դուք կերտեցիք մեր ազգի համար եւ մենք երբեք չենք մոռանա Ձեր հիշատակը, ինչպես չենք մոռացել 1600 տարի է Վարդանաց հիշատակը։ Եթե փորձենք այսպես զևակերպենք արժեքը ինչ է, Եթե ես ընդհանուր եւ բարձրագույն նպատակներ կարելի է դੱਸ զեւակերպել որովհետեւ եթե արժեքը մի անհատ է միայն իսուն ենթադրենք իհամար այս գրիչը արժեք է բայց մասշտոցի եւ Տեր Մանուկի համոր բաժարձակ ոչ մի հետակշկություն եւ արժեք չի ներկայացնում ապա այսքան անիմաստ ինչ որ մի բանը մնացածի համար բայց եթե մենք ընդհանուր բոլորըս ինչ որ մի երևույթ արժեք են ներկայացնում, ապա բոլորս միասին այդ արժեքի համար կռիվենք տալի, փորձում ենք նպաստել, բարգավաճել եւ առաջ տանել, բարձրացնել, ճիշտ զեկուպում է սա թե՞ չէ։ Ցավոքserde աջորման իրավիճակները, որոնք մեծնենք անհատ կամ իբրև հավաքականություն իբրև ազգ, իբրև ժողովուրդ, երբ որ արժեքներում մասին գոսվի բացարձակ արժեքի ներգայությունը չգամի ար ամենորիա ցանկի մեջ որբեստե բացարձակ արժեքը գարձելով բացարձակ արժեք բայց եկեք տեսեք որ այդ բացարձակ արժեքը գաբադենք անցիմը <դդյան> օրինակ դիճարը որ դերմանու շատ դեղին տիբուկ օրինակը բերավ վարտանաց բադիրազմին այո այն դե նայ իշխանություն գործունծություն կամ բարձրական լուզիդակ մտանք բայց այսօր երբ այ� որ դբրոցներում եկի հիշադակենք Այսօր ալ ցավոք Սրդի Վարդանանց պատերազմի հիշադակումնալ հաղթանակի հասկացողությունը այդal չի մնացած։ Հաջողական կներգայացեն որպես հեքիաթ պատմություն։ Ընդհանրակը այսօր մեր քույությունը իբրև ազգ գբարդին Վարդանանց պատերազմին։ Այդ, այդ, այդ արժեքին եւ ի՞նչ արժեքի, երբ որ հիշեց դերմանուգը վասն Հիսուսի վասն հայրենիաց ինքնության հասկացություն մը գա ինքնություն։ Ես շատ քիչի կերպով արիտոմ մեր Զավեն Արզումանյան ավականան երբ որ գխոսեր Վarctanած պատերազմին ասավ եթե այդ օրերուն մենք իրոք բարդված լայինք այսօր քրիստոնյա בידי չլայինք այսօր հայ בידי չլայինք զրատաշտագանցությունը ընդունած կամ իսլամությունը եթե ընդունած այսինքն շարքը գրնա երկարի բայց այսօրվան իրավիճակին մեջ երբ որ այսօր կուփածման խոսքիդ մեջ ވާ է երբ որ գսա իր զարմանալի օրեն արժեք մը գար մեր դիմաց որ մեզ համախմբեց ըսպյուր հայերենի համախմբեց Հังարց ինչ պատահեցավ։ Ինչ պատահեցավ, որովհետև այդ արժեքը, բացարձակ արժեքը, որ հայրենիք կգոչվի, ցյանք կգոչվի, քեճեր մանուկ գսեր, արժեքը ինձի դրված ցյանքը, եւ ինչպես գտնամ արժե որել, այլ խոսքով իմաստ տալ այդ ցյանքին։ Իհը։ Եվ ուր մնաց այսօր այդ արժեքը։ Ոդը մենք կապած էինք անսիմը։ Իհը։ Անցի, անցի հասկացողություն։ Անցերը ոքան եւ գերտան հայրենիքն է, որ մնայուն գմնա, այդ արժեքն է, որ մնայուն գմնա։ Եվ երբ որ դուքս եք՝ ուր է այդ փածարցական արժեքը, մեր մտկերում մեջ է իր կամ գփայփայ է ինք ծևոմը հաղթանակներ ծևոմը, բայց անկարծ ինչու այդ այս բոլորը փուլի եկան, որովհետեւ այդ արժեքները չենք баած այդ փածարցակության մեջ։ Ոստի ավարային ժամանակ մոտեցումը ավելի ճիշտ է ավելի ջիշտ է պայքարը եւ պատրաստը հանուն արժեքների է ի՞նչ է ստացվում այսօր այն զինվորները որ, որ կռվում էին այդ արժեքների համար չէին կռվում հավատքի համար հայրենիքի համար չէ որ նրանք զոհաբերվելով հենց դրա համար անձի համար չնահատակվեցին հայրենիքի համար ազատության համար հավatքի համար բայց արի ուտես որ հասարակությունը չեր գծածը բռնել այո չեր գծածը չունի չունի ծավոք سردի չունի ինչպես պիտի դուրս գանք այս վիճակից այդ դեպքում որտեվ իդեք նայում եմ եսպես հարցը առաջանում մոտոս հնարավոր է որ արժեկները կօգտանվեն այդպես բան կար ли արժեկները ես չեմ կարծում որ պիտի կօգտանվեն Եթե կործանվեն, ուրեմն մենք ենք կործանողները, ուրիշը չի։ Գիտեք ինչ, այսօր հիմա ասում եք մենք ժամանակին, երբ որ օրնակ մեծ հայրս կար ողջեր, մեզի փոքր ժամանակ սովորեցնում էր՝ հայ եմ ես, հայ եմ ես, հայկականի թռնեմ ես։ Այսօր ով է այդ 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 պատմություններով իր թռնիկի կամ իր զավակի կյանքը այդպես ողքի տալիս, հա, ոչ մեկը։ Ես որ ասում եմ տղա ջան դու պետք է լավ մեքենա քշես, լավ տուն ունենաս, չէ՞, այսա դարձել արժեքը։ Փոխարենը այն այն լավ արժեքները ողնելու, որ ինքը աշխատի, ստեղծի, пахի, պահպանի արժեվորի իր կյանքը այդ իր բարի գործերով, իր լավ գործերով, մենք այսօր դարձել ենք պարզապես կամակատարը ինչ որ մեզ հрамցնում են։ Ես դժբախտաբար Չեմ ուզում շատ ըստպես հականե անվանը խոսել, բայց իրականությանը նայեք։ Ինչա տեղի ունենում մեր կյանքի մեջ։ Մենք էս մի տարի ե, ես է ես հետևում եմ, երբեմն Facebook-ի անեջերի վրա անընդհատ մեծարում ենք Հովհանես Թումանյան կոմիտաս։ Բայց իղբայր, այդ մարդը ի՞նչ որ մենք իրամտի մեծա իր ճողած ժառանգություննա որ մենք պետք է մեծարենք, եւ որ մարդը ասումա մենք ներսից փչացած ենք, հոտած ենք։ Մենք չենք լսում այդ մարդուն, բայց միտեղ գլուխ գովալու համար ասում ենք՝ այո, մի հատ բանաստեղծ ունենք Հովանես Թումանյան աշխարը ճունի։ Ելա, բայց այդ մարդու ասածը ճի՞ս պահում, ճի՞ս գործադրում։ Ուրիշ հերինակներ կան նույն ճեվով, այտեն ժառանգություն են թողել կոմիտաս։ Մենք ասում ենք՝ մեր ակունքներին գնանք, մեր այդ ազգային երկերը, չե հոգեոր ժողովրդական կոմիտասից լսենք այս ամենը, բայց կոմիտասի համերգ են կազմակերպում, ոչ մեկը չգնում։ Ահա։ Ո՞ւր մնաց այդ մարտուն արժևորելը մեր կյանքում։ Ահա։ Տուրիստներ էին գալիս Հայաստան, ասում էին տանենք ցույց տանք Զվարթնոցը, Ռեփսիմեն, օ՜, ինչ եգեղեցի է, գիտե՞ք, Ռեփսիմեն առանցյուների եւ այլն։ Կարծես թե ամեն մեկը ճարտարապետ են դարձել, բացադրում են ճարտարապետությունը, բայց դրա մեջի հոգին պիտի առնենք, չե՞ որ այդտեղ քույսեր աշխատել են, որ այդտեղ քույսեր նահատակվել են, որ այդտեղ կոմիտաս եկեղեցին կառուցեց, չէ՞, կոմիտաս կառուցեց։ Կո եկեղեցին այդ ոգին տենային դրա մեջ։ Ինչի՞ համար կառուցեց։ Ուր էր այդ արժը, որ դրեց, բարձրобеս այդ շենքը ծույց տալու մեզի, չէ՞, չէ։ Հաստորեն մենք հիմա խոսում եք կոմիտասի Հովանես Մարտապետ կոմիտասի, Հովհանես Թումանյանի մասին։ Եվ նրանց ժարangkության մասին, սրանք մեր ազգային արժեքներն են։ Անշուշտ, մեկ... ավելի ճշտելով աներողություն, անոնց դվածը արժեքներ են։ Որս է իրենք իբրեբան հատ, որով իրենք իբրեբան հատ կոյցուն, այսպես ասած, ֆիզիկապես կոյցուն չունին այսօր, բայց իրենց փոխանցածը, իրենց թողած ժառանգն է, որ իբրև արժեք։ Եվ երբ որ քիչ առաջ քսեր գարելի է որ արժեքները գործանին ոչ Արժե կներ այնտեղ է փածարցակ, արժե կներ այնտեղ է։ Մարդ 5-ն է, որին իр գործանումին, բացարձակ առնալալ, երբ որ իրոք չի կներ հետեւի այդ արժեքին։ Ե դերմանուկ այտը որ գսե։ Ինձի փոխանցված է շենքը, այսպեսած յերաշտությունը հոգևոր արժեքը, բայց ես այդ բոլոր ինչով գարժեվորեմ։ Ոչ իբրև կարող, այսօր կար չկա։ Այսօր հարցագեցավ թե տամին գործանեց բայց ոքին գա մեջը որ դարսյալ գշինեմ ես այդ նույն եկեցին։ Այսինքն արժեքները կորցանել հնարավոր չի, համաձայննեմ, փաստորեն բայց հնարավոր է մորանալ արժեքները։ Հնարավոր է մորանալ, հնարավոր է կարևորություն չտալ, անդեսել ուրիշ արժեչափերը փոխել, ինչպես կսերջե դերմանուկը, այսօր ինձ համար իմ երեխան փոխանակ նմանի մե, որտե վերջիվերջո հոգեբանություն մգա մարդկային, չէ՞։ Եреխան, եթե որ գմեծնակ ուզեն նմանիլ մեգումը Այսով ան երեխային համար իր քարթուն շոյերով, ովքեր որոնք են, անոր գوزել նմանի։ Ճիշտ է, չէ՞։ Ինչ գիտեմ, Սուպերմենին, ինչ գիտեմ, Սպայդերմենին, բայց այսօր մենք որքանով հբարդություն ունենք, ասելու որ նմանին <body> Վարտանին։ Այո։ Ինչու ամոչնամ նմանելու Վարտանին։ Ինչու ամոչնամ նմանելու Գևոնդ Երեցին։ Аսինքն թակավորին ունեցած եմ թակավոր։ Եվ ցավոքս որտեի, երբ որ այս ամբողջ արժեքները գթարեմ ես Չի գորզան գթաղեմ ես ուրիշ արժեքներով արժեք կդամ կարևորություն կդամ խորքի մեջ իմ ինքնությունըս գմորնա գլուձի وام փոք գնտի լուձվի وام փոք թրվածքին եւ հանգարց գարտնամ որ ես ով եմ, ինչ եմ այո ուզում եսպես մի օրնակ բերեմ պատերազմի սկսելուց երրորդ օրը համսի 29-ին մի տեսանյութ օրდესაც այնտի հանդիպեցի, հանդի այսպես Facebook-ում, սոցիալական հարթակներում, եւ որտեղ մի հայկին Հայաստանում գործող գազագերբության անդամ, հասարակական գազագերբության անդամ, այսպես խոսում է զեկույցը տալի միջազգային մարդու իրավունքների, իգամ ինչ մի գազագերբություն, եւ խոսքը այստեղ գնում է հետեւյալի մասին, որ Ա, Հայաստանը ընդունել է այս միջազգային կազմակերպության ծուսանիշները եւ ուղենիշները, որ փոփոխություններ կատարվեն ուրեմն հանրային դաշտում։ Եվ փոփոխությունները հետեւանեմ երկուսը ընդհանම կնշեմ, մեկը ուրեմն արհեստական հرجյության արհեստական ընդհատման կամ աբորտի համար Հայաստանը ներկապահին, երբոր կինը գնում է աբորտ առնելու բժիշկը պարտադիր 3 օրվա ժամանակ է տալի, որpիսի մտածի վերանայ իր որոշումը եւ այլն։ Այս միջազգային կազմակերպությունը պարտադրում է, որpիսի ընդունվի այդ 3 օրվա ժամկետը հանվի, որտեւ արկելքներ կանանց համար չի պիտի լինեն, իր ավոնքների խախտում է սա եւ այլն։ Եվ հաջորդ խորհուրդը, որ տրվում է եւ Հայաստանը ընդունել է, հետևառնա որովհետև բոլոր հանրային դոկրոսներում երեխաները ուսուցանվում են սերական դաստիراكություն, բայց ոչ կենսաբանական, որովհետև կենսաբանության մեջ մենք այդ դաստիراكությունը ստացնում ենք, որը որ բնական է, նորմալ է, որ որոշակի տարիքից իվեր պետք այդ է այդ անցալումը հասկացողությունը ունենա։ Ինչու հայ, բայց այդ դաստիراكությունը դրա մասին չի խոսքը, այլ սերերը այն մի ինչ որ մենք այստեղ արևմուտքում գիտենք սերեր, գենդերներ, չի գիտեմ, տարբեր սերական ընտրություններ այլ եւ այլն։ Սա մասին է խոսքը եւ այսինքն կազմակերպությունը առաջարկել է եւ Հայաստանի Հանրապետությանս հանձնել է։ Հիմա ա, սրանք արժեքներ են։ Արևմուտքի արևմտյան արժեքներ են, որ մեզ առաջարկվել են։ Եվ իրականում եթե անկեղծ ասեմ այս արժեքների համար, այսպես շատ երկար տարիներ, այս վերջի երկու տարին չի կամ նոր չի, որը դրան կործում են։ Երկար տարիներ նրանք աշխատում են։ Ա վերջերս ես, փոքր էլ էս ուսումնասիրություն կատարեցի եւ տեսա, որ վերջին 10 տարվա ընթացքում Միջինը տարեկան ամեն տարի, ուրեմն 10000 հայ երեխա աբորտի է ընթարկվում։ Հիմա մեր համար, այսինքն 10 տարվա ընթացքում վերջին, ստացվում է որ մենք մենք հայերս մաշնոպես գրանցված 100 հազար հայ երեխա ենք սپانել։ Ա իրերը իրենց անուններով կոչենք։ Ահա։ Հիմա այս արժեքները ո՞նց կարող ենք մերժենք եւ նորից վերադառնանք մեր արժեքներին, որովհետեւ նշեցիք, որ կյանքը, որ տրվում է հասոկոգմից արժեքը Եվ հայ մարտը հայ ընտանիքը որոշում եկայացնում որ չէ եթե աղջիկա ենթադրենք աճառներից մեկը չեմ ուզում դսկային բսի իրավիճակներն անխուսափելի են ալիք մնե որ հասածը միջև արևելք այսպես ասենք եթե արևմուտքն է սսած ալիքը հասածը միջև արևելք եթե նկատի ունենանք աշխարհակրական երկով Պայսանդին ցավոքserde մենք մեկ ուղությամբ գնայինք հայացքը մեր ամբողջ կետրոնացում մեկ ուղություն է համեմատենք մեր ամիջական հրացի երգիր չեմսը րանտեղ չգան այդ հասկացողությունները միգուցե թակուն միգուցե բահվդած առանձովի ու մեկ ուղի դակցության բայց ոչ այնպես ինչպես հրաբարակային ինչպես այս բարակային մեր հայրենիքի հայաստանի Եվ ցավոքս եվ արդյունես մը կներկայացվի որպես hebdomutyun, դքիդություն, որն ամար՝ մի դայստեղ արիտը օգտագործեմ եւսեմ Բողոսարակյալի փարերն են, որ մարտիկ մեզ հիմար կգարձեն, բայց հիմար չենք, մարտիկ մեզ դգար կգարձեն, դգար չենք, աղկած կգարձեն հառուստենք, դխուր կգարձեն, մեզ շատերս սրդերը գուրախացնեն քսե արակյալը։ Բայց հարեւան Թրացի երգիր, եւ որ այս կան մարտ ուժ ունի, Եվ այսօր մենք մարդ ուժեր գտարաբին։ Եվ ահա վասիկ իրեր արարغان իրենց անուններով գոչենք։ Երբ որ դարեգան հասկացողությամբ այսcan զոհ գուտամ։ Եվ այստեղ նստած եմ այս անգամ այդ 5000-ին, 4000-ին զոհի մասին եթե գոսիմ բենհադա կվողբամ, բայց արդեն այս դարիներուն դածկին այդ վողբը գաբրիմ այդ վողվի ես։ Այսինքն ցավոք սրտի մենք այս բոլորը գսենք այսօր։ Եկեք էսպես մի բան մտածենք, ինչեւ արևմտյան արժեքները մենք ճունեինք այդ սովորությունը։ Ունեինք, ունեինք, չէ, եւ ունենք եւ եւ այս օրվա բժշկությունը, որ երբեք էլ արքեր չեր կանգնում ներքին կարկով, չէ։ Ես վստահ եմ, շատ լավ գիդեմ այդ անցյալը ինձ կյանքի գնումանում էին։ Այլավ մեզի քարթող ճղավ այդ ուղությամ։ Մենք այդ անարժեք Իրականությունը արժեworthեցինք մեր կյանքի մեջ մտածելով մեր հաճույքի մասին։ Ինչ է? Ձեմ աշտոցը արդեն ասեց, երբ որ նման կերպ է, օրինակ ամենատարական եւ հայտնի, այսպես, փաստերից մեկ այն է, որ Հայաստանում օրինակ՝ գոյություն ունի կանանց ռեսուրսային կենտրոն, գազագերբությունն է, որը գործում է արդեն տասնամյակներ, եթե չեմ սխալվում, հաստատ 10 տարուց ավել է, եւ կանանց ռեսուրսային կենտրոնը այսպես շատ կարևոր գործ է անում են առումով որ պաշտպանում են այնքանած իրաւունքները ովքեր որ տնային բռնության զոհ են ըհը միա ժամանակ այս կազմակերպությունը նաեւ հասօգեծում են նույնքանած եւ ավելի երիտասարդ աղջիկներին որ սեռական նախապատվության ձերបាន ձեր իրաւունքնա որովհետեւ ժամանակակից աշխարհը այդպես է թելադրում Եթե մենք որպես հայ, որպես կոսմոպոլիտ, մենք պետք է քայլենք դրա այդ արժեքներին համապատասխան։ Միաժամանակ այս նույն կազմակերպությունը այս կանոնը սահմանում է, որ տան մեջ, ընտանիքի մեջ բոլորը հավասար են, այո, բոլորը հավասար են, բայց տղամարդու դերը, այնտեղ ինչ պետք է լինի ինչ-որ կես ավանդական հասարակությունն է թելադրում։ Այսինքն անհնազանդություն են սովորեցնում նորից իրերը իրենց առուններով կոչ ենք անառակություն են սովորեցնում եւ կարող ենք էլ շարունակել Այսօր եթե դուք ասում եք այն շրջանում սովետական Հայաստանի շրջանում այդ իրերը կային, այո, բայց մարդիկ խղճի զգացողություն ունեին մեկ եւ երկրորդը գիտակցու են, որ սա ճիշտ չի Ամեն թակուն, բան չէին անում։ Թակուն էին անում։ Թե քុស թակուն, ե... դա այսինքն անում են թակուն, բայց ինչի էին անում։ Այսոր այս այս բաները, որ արվում են, աբորտները, բաժանությունները, որ համատարած համաճարակ է Հայաստանում, ընդհանրապես հայերիս մեջ։ Մի տարի, երկու տարի ամուսնացած են մնում, բաժանում են։ Ո՞վ է ադ տեսել դպսման։ Ո՞նց է հասարակություն համայնք ազգ բահում դու այդ տեմպերով։ А այսինքն ու շ, շատ նորմալ է անցանում։ Հասարակություն նորմալ է անցանում։ Դե իրար հետ չհամաձայնվեցին երիտասարդ են, երի ոչինչ, մի ուրիշ փորձ կանեն։ Եվ այս բոլորի պատճառը, դես էկ MSBD TV, որ մենք քշերվինք, բայց խորքի մեջ արժեկներով ասին է, այո, արժեկներով։ Եվ այս բոլորի քիչ առաջ ուր գսեինք խոսքի սկիզբին բաժարցակ արժեքին չկոյություն չկոյություն անիմացիա մերյանքի մեջ չեն գوزر ունենալ եւ այդ բաժարցակ արժեք հասկացությունը հավատք եւ հավատք առածված այսուր չգա ծավոք սրդի չգա այդ է ամոչ այսպեսած փանալին որտե վերջը վերջը եթե պիտի համեմատեմ արժեքը ինչով արժեքի այսօր օրինակը մար եթե այսքա հավատ արժեք ունի չէ քին ունի արժեք ունի եւ ինչով կը պայմանավորվի այսքա բատին արժեքը serial ashkhadankov zamanak vatnelov kam zamanak dramatrnelov եւ ավարդին գուքան գսելու համար ասիկա հիմա արժեք է ասիկա այս է, է արժեքը բայց այսօր սավուկ սրդի շուգայական ասկացություն հանգարց այս բաժակին արժեքը գինը գործընցնի արժեքը գործընցնի ինչու որովհետեւ այսօրվան շուգան այդպես կբան չէ նույնն է նաեւ եղած այդ բաժարцаք արժեքներ հասկացողությունը որ այսօր շուգայական հասկացողությամբ եղած են եթե անցյալին ընդանիք հասկացություն արժեք էր այսօր վնաս չունի կսեք Այս դա չի կարող սاينիցան իրար ու դապրելու։ Եթե այսօր անցյալին ցանկ արժեք էր, այսօր իմանցական հաջյուկի համար գուզեմը բորտ տնել, գուզեմ վիժիլը երեք ով որ է, չէ մենք գուզենք դղա երեք աղջիկի, չենք գուզենք չենք գուզել։ Տեսեք, շուգայական tarzace եւ մարդ արարած tarzace, արարքա։ Առևտուրի արարքա, այլ խոսքով ասած։ Առևտուրի ուրիշ բան չի։ Չէ։ Բայց մենք ժամանակին օրինակ հիմա երբ որ էս քիչ խոսակցուներ ալ լինում իմ միտքս գնում է միշտ անցյալը որտեղ է ասում եք դուք արժեք էր համեմատություն որ էսքան բաժանում չկար որովհետև թաղի մեջ ապրողը եթե հանկարծ պատահեր որ ուզենալ բաժանվել իր կնոջից այդ թաղում ինչքան հարևան բարեկամքար խոսում են նրա հետ քիսում ես խրատում ես այսօր երբ որ դուզում ես այդպես այդպեսի բան ասես ոն միջապես ինչպես ասացինք չէ արդեն կնոջ արտոնություն է դրված իմ կարիքները չի բավարարում քո կարիքները ոռն են հակնվելը մังկալը ուտելը մեքենա ունենալը լավ ծախսեր անելը որ մեկն են երեխա ունենալը չէ որ կնոջ առաջին ու մեծ արժեքը իր ի՞նչն է կյանք տնելը կյանք տալը բայց եւ որ այդ կյանք տալը իր համար արժեք չի այլևս դու իրան ո՞նց կասես արժեվորի դա Եթե որ ինքը իր գիտակցության մեջ չունի է իբրև արժեք։ Դե հիմա իմ հարցը հետեւյալն է, վյան, ոնց կարanak սա վերականգնենք։ Ըհն, Կ... գիտեք, եթե որ պարտություն կրեցինք, խոսում ենք նա մասին, թե բոլորը ցերունգը մեгаվոր, ամեն մեկըስ ինչ-որ մի մասով մասնակից է։ Հիմա եթե բոլորը ասենք մեгаվոր, նշանակում է բոլորը միասին ինչ-որ ջանք պիտի գործադրենք, որ վերականգնենք մեր ներքին վիճակը միա բանություն ստեղծվի, ընդհանուր ինչ որ արժեք ստեղծվի կամ վերհանվի այս արժեքը ասացեք որ թաղվում է անհետանում է արժեքը ինչպես հնարավոր է սա անել որովհետեւ եթե այսպես շարունակվի մեր վիճակը լավ չի լինելու եւ սա դեր սկիզբն է ու սկիզբը իմ համար անզնապես վախենալու է ը զսե քրիստոնեական հավատը երբեք հուսադություն չի գիդեր, չի հուսադիր։ Ընտակարակը ամեն մի ժամանակահատված իր հետ վերելով իր եր երեբույթը, ինչ որ է բայմանները, ա արիդ կուտա հավատացյալին վերագանքնելու եւ շարնագելու իր ընտածկը։ Որովհետեւ իբրև անհատ օրինագառն ենք, եթե այսօր ես հավատացյալ եմ քրիստոնեայեմ, քրիստոսի աշակերտ եմ, ինչ որ եմ, նայev գանկի ընդացքից գունենամ թերություններ սակայն այդ թերությունները երբեք զիս չեն գասեցնել եւ բեք չի գասեցնեն ընդհակարակը զիս ավարավել եւ ես պետք է տան հույսը վստահությունը Եթե յուրական ճուրս ունիք իր մասնակցությունը մեխսագից կամ մեխը թերությունը ինչ որ է՝ իմի հավակնելու եւ անկամ եւս խոսելու մնային խոսելու այդ արժեքներով ասի, վերհիշեցնելու այդ արժեքներ։ Նոր բլիջիքանաթ արժեքներ, նոր արժեքներ չեն։ <coughs> Արժեքներ ունեն։ Միան փորփրենք, դուրսանենք, խոսենք։ Եվ այսօր ամբողջ Facebook-յան էջերը ինչի մասին են։ Զրբարդելու, զիրան մեղատրելու հայհոյանքներու։ Եվ ցավոք serde դարձեք անոր համար շինված է Facebook-ը ոչվածը։ <laughs> Փողանակ օկտակոր դեսեք նույն արարգային 2-3-ներն են ինչպես գօկտակորձենք ի՞նչ նպատակով գօկտակորձենք այդ արարغان իբրև փարիկ կամ իբրև ճարիկ Նույն Facebook հասկացողությունն է Փողանակ զիրար քաչալերելու ասելու համար շատ աղեկ եւ ուր այդ ներողամտություն հասկացողությունը ուր այդ ներողամտություն հասկացողությունը ըրի թերության ըրի եսեի թերությունը եւ այդ է որ Ես դե էլ կფორմենք ընդունենք մեր յուրական ջուրի թերը, մեր, այսպես ասած, թերության մեջ, նաև zirar əselu ճադագը մատնանից չեմներ, վահե, որովհետև ցուն այսպես ըրիր, եւ ցուն ինձ է մաշտոց, այո, որովհետև ցուն այսպես ըրիր, ընդհանրագսելու համար որ ներենք zirar եւ այդպես նորը սկիզմը սկսենք մենք, mm -hmm. որովքանիկ սերունդ մը ունենք։ Եվ կամսելու համար ճադագը երևի մեր պատմության հոսալ ավարտի Այսինքն երբիկալ զարմանալի չէ, ասեմ, շատ շուղովքներ եկած են եւ իրենց պատմություն ավարտած է դերմը։ Եթե գուզենք այդպես մտածել, էլ շատ աղեկան տա շարնակենք մեր ընտանիքը, ասենք երևի հայ ժողովրդին አልպատմությունը այստեղ միտի ավարտի։ Դեռ եկղեցին ինչ դեր ունի այստեղ կատարելու, որովհետեւ այս երբ ասում եմ թե դարերով մեզ այս արժեքները ողելեն, իրականում այս արժեքները Պահվել են նախ Եկեղեցում գործադրվել են Եկեղեցու միջոցով եւ դրա համար է որ այսօր Եկեղեցին այն միակ հաստատությունն է որ ի սկզբանե եղել է հայ ժողովրդի պահապանը, դայակը, այսպես խրատողը, այսօր ինչպես կարող է այդ դերը ոնց որ վերհանվել, ինչ պետք է արվի։ Ես ես կարծում եմ որ Եկեղեցին այսօր էլ նույն բանը անում է բայց նորից ու նորից ես ուզում եմ իմ խոսքս ասել այսօրվա վիճակից ելնելով կամ այսօրվա դարաշրջանից վիճակից ելնելով եթե եկեղեցին պատարագ է անում եթե եկեղեցին կարոզ է խոսում եւ եկեղեցու ծնers ընդամենը 10 հոգի է քեզի հետ ելեւողը մնացյալը ծովապում կամ չգիտեմ որևէ մի շոու է դիտում չեսոնիքան դատարկ սերիալներ կան դա է դիտում կամ ինչքան դատարկ ժամավաճառ լինելու տեղեր կան ընդդեղը ինքը իր կյանքը անցկացնում եթե չի հետեվում եկեղեցին ինչ կարող է անել այսօր մենք բախվել ենք միաթեւս մեծ հսկա մեդիա դաշտի հետ եւ փոքր էս ու ժերով ուզում ենք հարվածել, մենք չենք կարա դրա առաջ գառնել։ Ինձ գիտեք, տարիներ առաջ ես զինվորական ծառայության մեջ եմ սովետական բանակում։ Ինձ ասացին, ուրեմն մի գյուղի մեջ ենք ծառայում, ասացին, որ այսօր մեր ակումբում հայկական ֆիլմ են ցույց տալու։ Պատկերացնու՞մ եք, գնացել եմ Ուկրաինա ծառայության եւ այնտեղ այդ մի խուլ մի անկյունում Ուկրաինայի, ասում են, որ հայկական ֆիլմ է։ Ինչ կլինի մի զինվորական, որ կարոտոս սպասումა որ վերադառնա։ Գրածինք այդ ֆիլմը դիտելու, այն լավ ֆիլմ է։ Իբրև ազգային տեսանկյունից նայված, դիտված մեր սովորություններն են արտահայտում եւ այլն, բայց այդ գյուղի բնակիչներ վերջում ինձի ասում են՝ ի՞նչ էս ֆիլմը։ Չհասկացան, այսինքն։ Ոչ մի բան չհասկացան։ Ուրեմն ֆիլմերներ որ մեկը մահացել է, հայական կյանք է որտեղ մարտիկ վարτσու լացողներ են ել բերել եւ լաց են լինում ես ինչպես բացադրեմ որ վարτσու լացողներ են եկել լաց են լինում սրան ննջեցյալին այսօր նայեք մեր մեդիա դաշտը մամուլի աշխատողները ամեն մեկը իր խոսափողը առած լաց է լինում իր ծիրոջ պատվերը կատարելու համար չէ ներկայացնում են մեր Ներքին այդ ոչ բաբբեկը եգեգեցուցը բողոքում, եգեգեցին իր դերը չի կատարում, բայց ով ասեց՝ դու երբևէ փորձել ես լսել եգեգեցուն, չէ, բա որտեղից գիտես։ Մեկը այնյուսի պատվերն է կատարում, յուսը էնքսի էս միածպես խառնաշփոտե ստեղծվել, եւ մեր ժողովրդն էլ դրա մեջից ուզում է ջոկեր, որը որը ընտրեմ ես, ընտրության դաշտ չկա մի ձեռքով խփեցին եկեղեցուն, մի ձեռքով խփեցին արժեկներին, մի ձեռքով խփեցին չգիտեմ ինչին, հետո հանկարծ հասկացա որ ամենամեծ արժեքը նյութն է, դրամն է։ Ուրեմն դրամ ունենալուց լավ բան չկա, գնամ միտեղ աշխատեմ, դրամ շինեմ։ Իսկ միգուցե եկեղեցին հենց այդ նույն հարթակներում գործի։ Իսկ այն իրականում ասած այսպես է, ես չեմ ասում որ չի գործում, ես չեմ ասում որ եկեղեցին բան չի անում, ասած այդ չի։ Ուհակի մենք փորձում հասկանալ ինչ է հնարավոր անել որպեսզի այս վիճակից դուրս գանք ու վստահ եմ համոզված եմ որ եկեղեցու դերը այսօր Հայաստանում եւ Սփյուռքում ճակատագրական մի քիչ սխալ բառը բայց ճակատագրական դեր ունի դեսեք եկեղեցին ինչպես անցիալին եւ որ ամեն անգամ бедություն հայ ժողովրդի հայազգի бедություն կը գործաներ կամ վերջ կգտներ ամիջապես թերակատար եղածը եկեգեցին այսօրնույն թերի մեջն է եկեգեցին ինչպես դերմանուկը գսէ է թերի մեջն է միգուց է իբրև ագնկալությունը սպասում ավելին գուսենք մենք ինչպես եւ որ մեգումը դաս 5 գսէ դասը դասը ավելի լավ գնա միշտ սպասում ունի ավելին ավելին ունենալու սպասում ունի բայց հարցը նաև կվերապերի երկուստեք նայենք Եթե եկեղեցին այսօր գնա 5%, բայց գուսվի 10%։ Հարցում. 5%-ը որքանով ավելի կօգտակարձեն։ Անո՞վս սկսենք մեկ։ Ինչպես որ կնմանի օրնակեմար այն արագին, երբ որ Քրիստոսը ասավ. մեկուն դրվածավ 5 կանգար, ուրիշին դրվածավ 2, երրորդին դրվածավ 1։ մեկ, Այդ մեկով ի՞նչ ռիր։ Եթե հողինտակը թաղեցի, կարևորություն չդեպի ես սпасում ունեցա, նային ի՞նչ միտելա, բայց դրվածավ որպես օգտակարձես այդ մեկ կանգարը։ Այսօր եկիղեցին թյուրին էլ, մենք 10-ը գսպասենք եկիղեցին, օրինակ ធី մոդալոմ։ Եկիղեցին գնա այսօր օրինակ 5, իր կարողությունը 5 է։ Ահա։ Եմ իսկոմ եկիղեցին գսպասենք, եկիղեցին պետք է անի, եկիղեցի մենք ենք, այսօր որքանով ես ինգզինքս կդրամատրեմ եկիղեցին եւ իմ երեքայից մեգա գտանա եկեցվո զարա։ Մենք ի՞նչ ենք սպասենք ինչ։ Քիչաժ դերմանոկը շատ թիբուկ օրինակը բերավ։ Եղեր ամայրեր դրամով, լացոկը բերեն, այ մանգայս ու турսեն, որո՞ւ բերեն։ Թուրսեն կարոզիչ բերեմ քեզի կարոզտա։ Ուհ։ Թուրսի կարոզիչը իրքիցած լացի պիտի լա իմ ողբերկությանս բարակային։ Այսինքն, քիչ դրամապանական մտածենք, դրամապանական մտածենք։ Եղերեցին է թե իմ դունն է, մեր բոլորի դունն է։ Մենք ինչ ունինք անելիք եղեղեց փոճամով այսպես ներկայացնենք։ Ուրեմն քաճը եղած է եւ խոսած ենք աջախ այս մասին։ Մենք այնպես մը գոգարձենք որ եկեղեցին առանցին entity մն է, առանցին հաստատություն մն է, ժողովուրդը առանցին հասկացողություն մն է խմպակ մն է եւ դարձեք հիմա սпасում մը գա։ Այո։ Մենք բոլորս մենք ենք եկեղեցին ենք։ Մենք եկեղեցին ենք։ Շոս սпасեմ Վահեն իբրև եկեղեցինային ինչ պիտեն։ Ես քան Վահեին ասեմ Վահե։ Ցերքե, <body>, <body> սարակալ եկեղեցիկ կը պատկերացնե։ Մարմնի անդամի կը նմանի։ Երբ որ գսեմ մամնի անդամները մեګه ցավի, մույսի ինչ կնե։ Մույսն է գցավի։ Ան դարբեր չի կնար մնա։ Մեկը որ ուրախանա, մույսն էլ գուրախանա։ Եվ ոչ թե հագարակ պատկերը։ Վայ ջան, ես քեզի մեր, քանի որ ես իրաքի, ես եմ այստեղ պատարակի չը, ուրեմն ավետարանական ընթերցանության մեջ հետարկիր է Ղուկաս ավետարանի 14-րդ գլուխը։ Խոսում են որ ասում են, երբ որ տունը մարդ հ հราวիր էս մի հราวիր իրեն մարդկանց որոնք հետո քեզ պատասխանը պիտի տան սպասում ունեն ակնկալիք ունեն եկեղեցին այս աստվածաշնչական արժեքներով հաստատություն է չէ որ իրեն իր արժեորի եւ ներկայացնի մենք ներկայանում ենք այդ բոլորը բայց այսօր նաեւ մեր միջավայրը մեր կյանքը մարդիկ գնում են ամուսնության ընտրում են ընպիսի ընտանիքի աղջիկ, որ հետո կարողանան նրա հետ հասկանան ինչ են ընտրում, չէ, որտեպ դիմացից գալիք կա։ Մեր մեծեր ասում են շատը շատին, չգիտեմ ինչն էլ աղքատին։ Այս մեծանում են էլ ունեցած բացի մեջ իրենք միայն իր երկրավոր կյանքի ունեցած բացի մեջ ոչ մեկը չի մտական ապահովություն նա ունենալ։ Նյութական ապահովությունն են ավելի գերադասում եւ այդ մտածելակերպով իրենք ցալս են եկեղեցի։ Տերը, դե եթե այսօր ես սրտանց աղոտ կանեմ Աստծո օրնակ իմ խնդիրը կը կատարի, այդ ինձ ինչի՞ս հարցնում։ Էդի դու քեզի հարցնա, դու ինչքանով ես անկեղծ Աստծո հետ, ինչքանով ես արդար կո ցանքությունների մեջ Ինչքանով է ճշմարիտ կամ ակնկալիքի մեջ, ինչքանով է սիրով նվիրված աստծուն, դու այդ աստված քեզ պիտի պատասխանի։ Գիտես, այս բաները մենք եկեղեցին, եթե մեր ժողովրդի կյանքում չհասկացվի, որ ուղագի հոգևոր իմաստով դաստիրակության տեղ է, ինքը ոչ մի բան չի հասկանա։ Նախ պիտի մենք այդ քողը բացած բացենք մեր երեսներից եւ հասկանանք, որ եթե ես գնում եմ դպրոց իմ գիտությունը ապահովելու ես գնում եմ եկեղեցի իմ հոգևոր <immunOOK> գիտություն ապահովելու։ Ուրեմն ես չեմ կարող երկուսն նույն ճեվով մոտենամ։ Ես այնտեղ գնում եմ, որպեսի երկրավոր կյանքի մեջ իմ գոյությունը պաշտպանեմ, բայց ասենղալ ես իմ հոգևոր արժեքները չեմ կորցնում, որպեսի վերջում իբրև հավատացյալ ես նաև արժանի դառնամ իմ հավիտենականությանը, ծիրոջ մոտ գնալու, չէ, այդ հույսը փայփայեմ բայց մենք դժբախտաբար ամեն ինչը խառնել ենք հոգեորը վերում ենք ուզում ենք որ երկարավոր կյանքում նյութականի վերածենք մեր կյանքում. ի՞նչ լինում ամար, նել, է այդպես։ Դրա համար հոգեորականն էլ երբեմն փորձում են որ այդ դիմացի հավատացյալին տարբեր մտեցումներով բացատրի որ հասկանալի դառնա, բայց դժբախտաբար օգուտ չի անում երբեմն։ Ամեն մեկս կարևոր դեր ունենք կատարելու այսինքն իմ անցանումը այսօրվա մեր խոսակցությունը խոսակցունից այս է որովհետեւ եթե մենք հանդիասնում ենք եկեղեցու 안tham, եթե մենք հանդիասնում ենք հայ ժողովրդի հայ ազգի 안tham, զավակ եւ դուստր նշանակում է մենք այս մարմնի համար ինչ որ դեր ունենք կատարելու թեորպես եկեղեցու մաս, թեորպես հայանգի, լինիսփյուրքում, թե հայրենիքում եւ այդ դերը հետեւյալն է, աստորն, մենք պիտի բաշխանուղական, այսպես կառքավիճակից դուրս գանք եւ առաջնային համարենք եւ վերհանենք այն արժեքները, որոնք որ և, մեզ տալիս է եկեղեցին, մեր հոգեւոր մեր հավatքը, որ մեզ տվել է մեր ազգը, ազգային արժեքները, եւ սրանք փորձենք առաջ տանել, փորձենք ավելի ամրացնել մեր առաջնային արժեքները աստոտեն հետեւ առնեն՝ սեր, հույս, խաղաղություն, միաբանություն եւ նշեցիք, որ շատ կարեւոր է ներողամտություն, որովհետեւ այսօր ներողամտության կարիք ունենք, թե մենք, որ ներողություն պիտի խնդրենք տիրոջից, որովհետեւ այս վիճակը վստահեմ, որ հաճելի չի։ Աստուծո եւ գիտենք, որ Աստված սիրում է հայացքին եւ հույս իհարկե որ այս վիճակը երկար չի տևի շուտ մենք պիտի ապակին վենք եւ կանգնենք հաղթանակի ճանապարհին մեկ եւս մեկ բամը եւս ավելցնելու նաեւ այս արժեքները անցերու հետ չգាប់ենք նա անցերու չգាប់ենք վերդ ասենք ամեն ինչ ամեն վերդ ասենք այո այո Շատ շնորհակալ եմ, ուզում եմ սիլներ հիշեցնեմ ձեզ, որ այսօր զդուցում ենք Տեր Մանու Ղավականա Մանուկյանի Մար Մարկարյանի հետ ներկություն Հոլիվուդի Սուրբանո Կարապետի կերծու ոհկեվոր Հովիվ եւ Մաշտոց Չոբանյանի հետ Արմիցյան թեմի առաջնորդանի քրիստոնական դաստիարակության բաժնի ղեկավար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ դուք դիտեցիք, ահա ցավսերդ։